Վարձու աշխատողին տրվում են հետևյալ տեսակի նպաստները. առաջին՝ հիվանդության, երկրորդ՝ պրոթեզավորման, երրորդ՝ առողջարանային բուժման, չորրորդ՝ հղիության ու ծննդաբերության, հինգերորդ՝ ընտանիքի հիվանդ անդամի խնամքի։ Օրենքով սահմանված նպաստների ֆինանսավորման աղբյուրներն են՝ առաջին՝ Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի միջոցները, երկրորդ՝ գործատուի միջոցները օրենքով սահմանված դեպքերում։ Բացառության հղիության և ծննդաբերության նպաստի վարձու աշխատողի նպաստը ժամանակավոր անաշխատունակության առաջին աշխատանքային օրվա համար չի վճարվում, դրան հաջորդող 3 աշխատանքային օրերի համար վճարվում է գործատուի միջոցների հաշվին, որը գործատուին չի փոխհատուցվում, իսկ նպաստի մնացած մասը Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի միջոցների հաշվին։ Աշխատանքային են համարվում այն օրացույցային օրերը, որոնք չեն համարվում Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրեզգրքով սահմանված ընդհանուր հանգստյան օրեր։ Ինքնուրույնաբար իրենց աշխատանքով ապահոված անձանց նպաստները, ինչպես նաև վարձու աշխատողի հղիության ու ծննդաբերության նպաստը, ամբողջությամբ վճարվում են պետական բյուջեի միջոցների հաշվին։ Եթե գործատուն օրենքով սահմանված կարգով ազատված է սոցիալական վճարներ կատարելու պարտավորությունից, ապա նպաստներն ամբողջությամբ վճարվում են գործատուի միջոցների հաշվին։